Տավուշուն քաղաքացիները ճանապարհ են փակել, իրենց բնակարանների կադաստրի վկայականներն են բերել ու անհանգստություններն են հայտնում, որ այս ամենազատման սահմանակցումից հետո իրենց տարածքները, արոտավայրերը, բնակավայրերը հնարավոր է հակառակորդին հայտնվի։ Նախ ասեմ, որ Տավուշում հիմնականում տավուշցիները չեն ճանապարհ փակում, տարբեր մարզերից եկած տարբեր դաշնակցականներ եւ այլ կուսակցականներ են ճանապարհ փակում, ինչ վերաբերվում է 4 գյուղերում առաջացող որոշակի խնդիրներին, նրանց խնդիրներով կառավարությունը շատ խիստ եւ համապարփակ զբաղվում է եւ նրանց հետ համդիպում է եւ վարչապետը եւ ցանկացած համապատասխան նախարար եւ այլ։ Պապան, բայց երեկել հանդիպել էր գիրանցիների հետ, եկել են կառավարություն, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել են, բայց տեսանք, որ ինչ վիճակում քաղաքացիները դուրս եկան, ըստ էության Նիկոլ Փաշինյանը որևէ հուսադրող բան չէր ասել նրանց։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ամեն ինչ կարգին կլինի։ Ինչ երաշխավորում եք, որ սահմանագծման արդյունքում որևէ բնակարան քաղաքացիների արոտավայրերը չեն ասնի ճշնամ, կարող եք նման բան երաշխավորել։ Ես անկեղծ ասած այդ մանրամասներին չեմ տիրապետում, բայց եթե ինչ-որ տուն անցնում է, ապա կառավարությունը ամեն կերպ փոխակցի եւ նոր տներ կկառուցի, եթե նման խնդիր կա։ Այդ մասին մանրամասն հաստատ ձեզ ասվել է։ Այսինքն կարող եք քաղաքացիների բնակարանը անցնել ու դրա դիմաց գումար կտան, սա ձեզ արդարացի է ստացվում։ Կառուցվի, եթե նման խնդիր կլինի։